Սարքավորայժմ տեսնում եք հասարակ գործիք չէ, հարգելած դեպքում այն այնքան է շիկանում, որ կարող է հալեցնել համակարգիչների և բջջային հեռախոսների համար անհրաժեշտ սիլիկոնե բաղադրիչները։ Այս հատուկ հնոցներն արտադրվում են Կալիֆոռնիայում գործող Tyster ընկերության կողմից, միապավաճառվում ինչպես Միացյալ Նահանգներում, այնպես էլ ամբողջ աշխարհում, հատկապես Չինաստանում, Սինգապուրում և Հարավային Կորեայում, ասում է ընկերության աշխատակից Ջիմ Սմիթը։ Tyster-ի բիզնես զարգացման պատասխանատուի խոսքերով ընկերությունն իր գործունեությունն ընդդայլել է հատկապես վերջին 4-5 տարիների ընթացքում, ինչի արդյունքում արտադրված ապրանքների արտահանման ծավալներն ավելացել են 20%-ով։ Սմիթի խոսքերով արտաքին աշխարհի հետ արտադրային կապերի բացակայության պարագայում տնտեսական ճգնաժամը կարող էր մեծապես վնասվել ընկերությանը։ Այսուհանդերձ Միացյալ Նահանգներից դուրս գործընկերներ ձեռք բերելը դժվարին գործընթաց է, քանի որ ասում է Tyster-ի աշխատակիցը աշխարհի տարբեր հատվածներում ընկերություններն ունեն աշխատավոճի իրենց առանձնահատկությունները։ Լեզուն և մշակութային տարբերություններն առաջին, սակայն միակ խոչընդոտները չեն գլոբալ տարածքում գործունեություն ծավալելու տեսանկյունից։ Լոս Անջելեսի համաշխարհային առևտրի ինտերակցիան նախագահ Վանս Բաուհամի խոսքերով ներդրումներ իրականացնելու համար լրացուցիչ ֆինանսական միջոցներն անհրաժեշտ, մինչդեռ ամերիկյան շատ ընկերությունների կարողությունները սահմանափակ են։ Սովորաբար փոքր ընկերություններն առավելագույնս օգտագործում են իրենց ֆինանսական կարողությունները, իսկ գլոբալ տնտեսական տարածքում հայտնվելու համար անհրաժեշտ են լրացուցիչ միջոցներ, նշում է Բաուհամը։ Ըստ նրա, հենց սա է պատճառը, որ ամերիկյան ընկերությունները 15%-ից պակասն է գործունեություն ծավալում համաշխարհային շուկաներում, իսկ 2008-ից ի վեր սկիզբ առած ֆինանսատնտեսական ճգնաժամն այդ հնարավորությունն էլ ավելի է դժվարացրել։ ԱՄՆ-ում գործող որոշ ընկերությունների արտաքին շուկաներում գործունեություն ծավալելու հանգամանքը պայմանավորված է նաև ծանր տնտեսական պայմաններում երկրի ներսում սպառող ունակության նվազմամբ։ Լոս Անջելեսի նավահանգստի առևտրի զարգացման բաժնի ղեկավար Ջիմ Մաքլելենի համաձայն, ամերիկյան ընկերությունները պետք է թիրախ դարձնեն երկրից դուրս առկա շուկաները, թեկուզ նաև հենց այն պատճառով, որ արտադրվող ապրանքների շուրջ 95%-ը սպառվում է ԱՄՆ-ից դուրս։ Ըստ Մաքլելենի, էժան դոլարի առկայության պայմաններում ամերիկյան ընկերություններն առավելություն են ձեռք բերում, քանի որ արտահանող ապրանքներն ավելի էժան գնով են հասցվում սպառողներին։ Եթե 10 տարի առաջ Լոս Անջելեսի նավահանգստից արտահանող ապրանքները կազմում էին 20, ապա այժմ այդ ցուցանիշը հասնում է 34%-ի։ Հարավային Կալիֆոռնիայի Լոնգ Բիչ նավահանգստից վերջին տասնամյակում արտահանման ծավալներն աճել են 50%-ով։ Լոս Անջելեսի հատվածում գործող ընկերություններն իրենց արտադրանքն արտահանելու մեկ այլ շարժարից ունեն։ Նավահանգիստներին և միջազգային օդանավակայաններին մոտ գտնվելու հանգամանքը հնարավորություն է ընձեռում ավելի էժան գներով իրականացնել արտահանումը։ Ավանդաբար փոքր ընկերություններն արտադրությունը սկսելուց առաջ հիմնական շուկային դիտարկում ներքինը, այսինքն ամերիկյանը, մինչդեռ հիմա նոր գործընթաց է նկատվում, ասում է համաշխարհային առևտրի ինտերակցիան ղեկավար Վանս Բաուհամը, նշելով, որ մի շարք ընկերություններ իրենց գործունեությունն սկսում են ի սկզբանե գլոբալ շուկաներում սպառում գտնելու ակնկալիքով։ Զուգահեռաբար աշխարհում վարելիքի և աշխատուժի արժեքի, ինչպես նաև բեռնափոխադրումների գների բարձրացման արդյունքում նվազում են ներմուծվող ապրանքների ծավալները Միացյալ Նահանգներ, ինչի արդյունքում, ասենք օրինակ, Չինաստանն այժմ փորձում է ԱՄՆ-ի հետ համատեղ արտադրական ընկերություններ ստեղծել։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։